ճիշտ է 2 օր արդեն ողջ հանրությանը եւ քաղաքական մասով եւ իրավական մասով հանգիստ չի տալիս տարածված ձայնագրությունը հատկապես այն իմաստով որ սա իրոք հերթական խայտառակությունն է հերթական տապալումն է դեմոկրատիայի բաստիոնում չարկերտներում եւ դեմոկրատիայի բաստիոնում հերթական հանցավոր գործողությունների հանցավոր համագործակցությունների պայմանավորված արդարադատության կամայական արդարադատության ամենաուղղակի ամենացցուն ցուցիչն է հիմա ընդհանուր առմամբ ես կցանկանամ այս ձայնագրությունը այս սկանդալային բացահայտումը բաժանենք երկու մասի վեր փորձենք վեր լուծել իրավաքաղաքական բնույթի է զայնագրությունը երկու կոմպոնենտներով իրավական եւ քաղաքական նախ եւ առաջ եկեք խոսենք հարցի իրավական մասից տեսեք դուք իրավաբան չեք բայց դուք էլ եք ասում ստեղ կոնկրետ հանցագործության խնդիր կա հանցակազմերի խնդիր կա այն էլ մի քանի դրվագ բնականաբար կան այն որ ես ցանկանում եմ մեր ոչ իրավաբան ու կնդրին ուղղակի հայտնել, այն որ այս ձայնագրությունը առկա է, դա արդեն հանցագործություն է։ Այս ձայնագրությունը շուրջ 10 րոպե տևողությամբ, սա 10 րոպեանոց հանցագործություն է, անընդհատ հանցագործություն է, ամեն երկրորդ բառը, որովհետև ջանգիրանական արդարադատությունը երբևիցե չի փայլել արդարությամբ կամ արդարադատության ոգով բայց այստեղ խոսքը կոնկրետ գնում է նրա մասին, որ Գագիկ Ջահանգիրյանը Հայաստանի Հանրապետության հանցավոր արդարադատության քավորն է։ Այն իմաստով որ մարդը ասում է իմ համար 1 էլ է 1000, 1000-ն էլ է 1։ Սանասար Բաղդասար գիրեք էս Ջահանգիրյան Գագոնը ինչ ուզել են արել են։ Ես 3 ֆրազա ուղակի բան արեցի, ծաղկակահակ արեցի իրար կողք դնելով։ Մեկ միասնական լույսի մեջ դիտարկելու պարագայում օբյեկտիվ դիտորդի խամ ականջի համար նույնիսկ ձևավորվում այն համոզումը, որ Հայաստանում արդարադատությունը ոչ թե իրականացվում է քրական օրենսգրքի, այլ օրենսգրքի իրավունքի ոգով, այլ Ջանգիրյան Գագիկի եւ Ջանգիրյան Գագիկի տերերի ոգով, կամքով եւ ցանկությամբ, ասում եմ վզից դրել են։ Այստեղ խնդրեմ հետեւալն է, մարդ կա, որ իրա վզի դրել է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում կա մարդ Ջանգիրյան Գագիկը ոչ վերջին պաշտոնյան, դատավորներին պաշտպանող պաշտոնյան, արդարադատության համար առաջին պատասխանատուներից մեկը, ու իրա վզին դրել են։ Հիմա խնդրեմ այն է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պիտի հասկանա, եթե վաղը ինքը Ջանգիրյան Գագիկի, Ջանգիրյան Գագիկա մերձ որևէ մեկի, Ջանգիրյան Գագիկի բարեկամներից, ընկերներից մեկի հետ մի հատ իրավական խնդիր ունենա։ Արդյոք կարող է այդ դեպքում Ջանգիրյան Գագոյի համար 2-ը լինի 1000, չէ՞ 1-ն է առնելու 1000։ Ու այդ մարդը չի կարողանալու որևէ կեր պաշտպանել իր իրավունքները, իրացնել իր իրավունքները, որովհետև Ջանգիրյան Գագիկի վզին ոնց դրել են, ինքն էլ դնելու այլոց վզին։ Հստակ երևում է ձայնագրության մեջ, որ Գագիկ Ջահանգիրյանը այդ ցենց մեղադրականը կարելի է դաժե ոտի վրա գրել, չէ՞ համ պատրաստից Գագիկ Ջահանգիրյան ունենալով հսկայական հեղինակություն դատական արդարադատության համակարգում, դատական համակարգում իրականացնում է ռեպրեսիաներ իր համար ցանկալի անձանց պաշտոններում տեսնելու համար կոնկրետ գործերով ասում է 2-3 հատ գործ կա վրա ասում է չկա ասում է ես քեզ տղավարի ասում եմ չեմ թողել հարուցեն հիմա ես փաստաբան եմ վաղը հաղորդում եմ տանում ներկայացնում ես ինչ իմանամ Ջանգիրյան Գագիկի դա կարողա փողկապակցված է իսկ եթե Ջանգիրյան Գագիկի դա փողկապակցված է արդյոք Ջանգիրյան Գագիկը կթողի որ էտի հարուցեն անկախ նրանից թե հանցակազմի տարեր կան թե ոչ ես տեսնում եմ հաղորդում եմ ներկայացնում դատախազություն քնչական կոմիտե կամ ոստիկանություն նրանքան չի Բայց եթե Ջանգիկ Գագիկ Ջահանգիրյանը չուզենա որ դա հարուցեն, չեն հարուցելու։ Դա ասում է ինքը Գագիկ Ջահանգիրյանը, սա սուբյեկտիվ կարծիք չի, սա երրորդ անձի կարծիքը չի, սա Գագիկ Ջահանգիրյանի ուղղակի խոսքն է։ Ապեր չեմ թողել ասում է որ ոչ երկրորդը, ոչ երրորդը մի հատ էլ ասում է այդ հարուցողին, եթե ճանաչում ես հարուցողի մերը սենց, դուք հասկանում եք խայտառակության աստիճանը որն է։ Ես բնականաբար հարգելով եւ հակառակ սերը եւ հանրային խոսքը Ջանգիրյանի չակերտավոր ոսկեղենիք հայերենը ամբողջ ծավալով չեմ ներկայացնի
Բայց այդ մարդը այնքան հարգանք չունի այն կառույցի հանդեպ, որտեղ աշխատում է, որ այդ կառույցը ասում է, այսինչ հիմնարկն է, այսինչ Նիկոլի հիմնարկն է, հասկանում եք? Այնքան հարգանք չունի քնիչների հանդեպ, դատախազների հանդեպ, իրավակիրառների, հարուցողների հանդեպ, որ ասում է, եթե հարուցել է, ուրեմն նրա մերը սենց։ Հիմա այդ հարուցող քնիչը, դատախազը ենթադրեն, որ պետք է հարուցեր։ Թող մտածի, որ եթե հարուցեր, ուրեմն իրա մերը տենց ջանգիր են, գագիկի իմաստով։ Ամբողջ խնդրեմն հա որ ես բան չեմ ասում ստեղ։ Ականջալուր եթե լինեն Ջահանգիրյան, Գագիկին, դատավորները, դատախազները, քննիչները, այստեղ ո՞նց է Ֆրանսիա հրատարակում, չեն արդիք հավաքվում են, ասում են Նիկոլը պետք է գնա։ Դեռելի հավաքվելու են, ես չեմ հասկացում։ Այ քննիչները, դատավորները, դատախազները պետք է ելեն, ասեն ես չհասկացես, ո՞ն դու մեր մերերի հետ ի՞նչ որ ուզում ես։ Դու արդարադատության հետ մեր կողմից իրականացվող արդարադատությանը ի՞նչ գործ ունես։ Այդ ո՞նց ես դու բնութագրում այն հիմնարկը, որում մենք աշխատում ենք։ Երբ որ Գագիկ Ջահանգիրյան ընտրվում էր բարձրագույն դատական խորհրդի անդամ, մենք բոլորս ասում ենք, որ գոնե իր տարիքային սահմանափակման մասով այդ մարդը իրավունք չունի լինի այդ մարմնի կազմում։ Բերեցին, ընտրեցին, հիմա վայելում են պտուղները, հիմա ինձ հետաքրքիր է Անդրեա Շմիդտը, Վիկտորինին, Էմյուսը, Գագիկ Ջահանգիրյանին, որ նայում են, դեմոկրատիայի ամբիոնին ծափ են տալիս, Հայաստանը համարում են իրավական պետություն, եթե համարում են, ուրեմն ապուշ են, կամ էլ սրիկա են, կամ էլ ապուշ սրիկաներ են, որովհետև հնարավոր չի լսել Գագիկ Ջահանգիրյանին ու ասել Հայաստանը իրավական պետություն է, Հայաստանի Հանրապետ, ով է դրել իրա վզին, բարձրագույն դատական խորհրդի ղեկավարի վզին, ով է դրել, ով, եթե իր համար կոմֆորտ է, որ իրա վզին դնում են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, ում իրավունքների վերաբերյալ դատական ակտեր կայացնողների առաջի պաշտպանի վզին դնելը նորմալ չի։ Հիմա իրավական առումով ասում եմ, սա իրավաբանական, իրավական խայտառակություն է, սա ջանգիրանական ուղղահայացն է։ Եթե այսօր իրա վզին դրել է քաղաքական իշխանությունը, ու ինքը դա կատարում է սրբորեն, վաղ այդ նույն քաղաքական իշխանությունը իրա վզին ուրիշ բան է դնելու։ Ասում է, ես պրեզիդենտ եմ կառավարել, ինձ հետաքրքիր է, ո՞ր մի պրեզիդենտին ինքը կառավարել։ Իսկ կարող է պրեզիդենտների հետ այդ հանցավոր համագործակցության արդյունքում այն մարդիկ ցմահ գնում վախտին նստում։ Կարող է այդ հսկայական ծավալի ինտրակեղծարարությունները, որ ամեն կերպ ոնց քրքրում ես մամուլը, ջանգիրանական մոտիվացիա ունեն, ջանգիրանական տողատակեր են պարունակում իրանց մեջ։ Այս կետի վրա եթե կարելի է կանգ առնենք, ընտրակեղծարար լինելու մասով Գագիկ Ջահանգիրյանին բոլորն են այդ դրվագով գոնե ճանաչում։ Ընտրակեղծարար, հիշենք ձայնագրությունը, ձայնագրությունը երբ է եղել, խորհրդարանական վերջին ընտրություններից առաջ, որ անցնենք քաղաքականի փաստը, ինքը ուղիղ միջամտություն է ունեցել։ Ես սկզբանը նշեցի, հարց ունի, ձայնագրություն ունի երկու կոմպոնենտ, իրավական, այս իր այստեղ պետք է անմիջապես գլխավոր դատախազի ցուցումով հարուցվեր քրական գործ, քնչական կոմիտեն կլներ, դատախազ, չգիտեմ, որովհետև իրան հարգող իրավապահ համակարգը պետք է քրական գործ հարուցեր, Գագիկ Ջահանգիրյանին ներգրավեր որպես կասկածալ, կանչեին կասկածալով հարցաքննեին, տանեին կալանքի, այլ կներեն կալանքի միջնորդություններից մեկը, որին ես հաստատ քննադատություն չէի անի, որովհետև ինքը ունի բոլոր հնարավոր մեխանիզմները քրական վարույթի խոչընդոտելու համար։ Մեղադրանք առաջադրում են Ջահանգիրյան Գագիկին տանում են կալանքին, այս է կներ նորմալ իրավական պետություն, այս լիվից հետո դա մենք չենք տեսել։ Ես երկու օր ամեն օր սպասում եմ, ասում գոնե իրանց դեմքի ոչ թե մաշկալ կաշին փրկելու համար, պետք է ֆորմալ առումով էլի գոնե իրավական ինչ-որ մի գործընթաց նախաձեռնեն։ Չկա, ոչ մի բան չկա, այսինքն Հայաստանի Հանրապետության արդարադատությունը Ջահանգիրյան Գագիկին որ տեսնում է, դառնում է իմպոտենտ։ Ես չգիտեմ, դա պայմանավորված է օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով, բայց որ իմպոտենտ է ու չի գործում, դա միանշանակ։ Հիմա հարցի քաղաքական կոնտեքստի մասին։ Ջահանգիրյան Գագիկը, եթե ուշադրություն դարձնենք, այս խոսակցությունը անում է խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ասում է, ես չեմ ուզում, եթե իմանամ սա է գալու, նա է գալու, նա է գալու, այս խոսակցության էպիլոգն է, հա, որ Քոչարյանը եւ դաշնակները, այսինքն Գագիկ Ջահանգիրյանը ուղղակի տեքստով մատնանշում է,
որ ողջ դատական համակարգը իդեմս իրեն հանած առանձին արժանապատվություն ունեցող ողնաշար ունեցող դատավորների իդեմս եւ հանձին իրեն լծված են եղել խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընտրակեղծարարության լեգալիզացիայի գործընթացին ինքը ամեն կերպ բոլոր հնարավոր ձևերով դատական իշխանությունը ծառայեցրել է Նիկոլի համար ինքը այդ բանտիկով չագուչի բանտիկն ա եղել ասես կարելի ասել էլի եւ ամենակարևորը ինձ համար քաղաքական առումով է նա որ Գագիկ Ջահանգիրյանը ամեն գնով պատրաստ է թաղի արդարադատությունը օրենքը իրավունքը ամեն ինչ բայց Քոչարյանը հետ չգա այսինքն Գագիկ Ջահանգիրյանը լինելով Նիկոլյան իշխանության կարկառուն կերպարներից մեկը Խոստովանում է, որ իդեմս Քոչարյանի եւ Դաշնակցության իրանք տեսնում են պաթոլոգիկ վախ։ Իրանք իրանց համար ընդդիմության անցանկալիագույն պերսոնաժը, այ այս երկու այս ֆիգուրն ու քաղաքական միավորը, վսո, վերջ։ Սա Գագիկ Ջահանգիրյանի խոսքերից բխող ճշմարտություն է։ Ոնց ուզում ես պատտի այդ մարդու խոսքը։ Ну, այդ մարդու էլ ուղակի փոքրատառո։ Մենք հանգում ենք այս եզրահանգմանը, որ քաղաքական առումով Գագիկ Ջահանգիրյանը վերցրել է դատական իշխանությունը իր ձեռքը, ոնց ուզում է քրական գործը հարուցում, որ քրական գործը որ չի ուզում, չի հարուցվում ու ծառայեցնում է դատական իշխանությունը մեկ նպատակով, որ հանգարդ Ռոբերտ Քոչյանը Հայաստանում չվերադառնա իշխանության։ Մասը չկազմի իշխանության։ Իշխանությունն տեղ չունենա, այսինքն Քոչարյանի քաղաքական մեկուսացմանն է ծառայում այսօր Հայաստանի Հանրապետության դատական համակարգը, իսկ քանի որ քրական գործերը չեն հարուցում դատարանները, հարուցումա քնչական կոմիտեն կամ դատախազությունը, կարելի է ասել, որ Գագիկ Ջահանգիրյանը ունի այնպիսի հեղինակություն, որ կարողանում է նաև տնօրինի քրական գործերի հարուցման կամ չհարուցման գործընթացը այսինքն ողջ իրավապահ բլոկը քաղմասից քնչականից սկսած մինչև դատավորի խորհրդակցական սենյակ ջանգիրանական իմաստով լծված է եւ միտված է մեկ գարավարի դուլ չտալ Ռոբերտ Քոչարյանի վերադարձի իշխանություն վերջ իրավական առումով հանցագործություն է, քաղաքական առումով էլ քաղաքական գնահատական պետքատային քաղաքական գործիչները, բայց այս իշխանական կամ ոչ իշխանական թեկուզ, ոչ թե ընդգծված ընդդիմադիրների մասին է խոսքս, այլ այն նեյտրալների մասին, միջազգային հարթակների ունեցած միջազգային հարթակների կազմակերպությունների մարդու իրավունքների վերաբերյալ տարբեր կազմակերպությունների անհատ ջատագովների շուրթերից չեմ լսել այս երկու օրվա մեջ մեկ քննադատություն քաղաքական իմաստով, որ լավ պարոն Ջահանգիրյան, էսի չես անում դու։ Չեմ լսել ու վստահան չեմ էլ լսելու։ Քանի Նիկոլը կա, Ջահանգիրյան Գագոյի համար միշտ էլ ընդելու է Սանասար ու Բաղդասար։ Քանի Նիկոլը կա, դրա համար թող մեր քաղաքացին մտածի, իր իրավունքները վաղը կարող է խախտվեն։ Խախտողը Եթե կարանա գնա Ջահանգիրյան Գագոյին համոզի, իրա մեկը երկու չի դառնալու։ Էսա